VR-ում հեռուստաալիքը ներկայացնում է։ Մենք շատ բան գիտենք մեր երկիր մոլորակի մասին, բայց կան շատ հարցեր, որոնք մինչև օրս մնում են անպատասխան։ Ողջույն, VRM TV եթերում InfoFact հաղորդաշարի հերթական թողարկումն է, եւ այսօր ես ձեզ կներկայացնեմ 14 առեղծվածային փաստեր, որոնց դժվար է հավատալ։ Փաստ համար 1. Ինչ է գտնվում եգիպտական բուրգերի գագաթին։ Եգիպտական բուրգերը ունեն հսկայական բարձրություն, նույնիսկ նրանցից մի քանիսի բարձրությունը հասնում է 46 մետրի, այնպես որ նայել նրանց գագաթին այդքան էլ հեշտ չէ։ Սա քարե բեմբեն քանդակն է, որը հայտնաբերվել է Ֆենիքսի տաճարում։ Հին եգիպտացիների շրջանում Ֆենիքս համարվում էր եղանակի, նորունակություններ ստեղծելու և հարություն առնելու խորհրդանիշը։ Գիտնականների վարկածով բեմբեմը տեղակայված է եղել բուրգի գագաթում։ Քանդակի վրա փորագրված էր աղոտ Փարավոնի համար, որպես զինը հարություն առնի։ Փաստ համար 2. Եթե կերակրենք դերսանիկ թռչունին կարմիր պղպեղով, ապա նա իր գույնը կփոխի և կդառնա կարմիր։ Դերսանիկի գույնը պայմանավորված է փետուրներում առկա պիգմենտներից։ Օրինակ, եթե դեղին դերսանիկը ուտի կարմիր պղպեղ, ապա նա կդառնա կարմիր։ Նշենք նաև, որ կարմիր պղպեղը վնասակար չէ թռչունների համար, քանի որ նրանց մեջ պարունակում է մեծ քանակությամբ վիտամիններ։ Փաստ համար 3. Վատիկանում կա երաշտական գաղտնի կատարումներ, որոնք կատարվում են տարին 1 անգամ եւ արգելվում է կրկնօրինակել։ Երկչախումբը գործում է միայն Վատիկանում եւ շուրջ 150 տարի չի եղել կրկնօրինակում, մինչեւ չհայտնվեց 14-ամյա Մոցարտը։ Նա ներկա լինելով երկչախմբի կատարմանը ուշադիր լսում էր կատարումը։ Նոտաները կրկնօրինակելուց հետո նա ցույց է տալիս իր քրոջը՝ Նանելին։ Երբ Վատիկանում այդ մասին իմացան, բոլորը շոկի մեջ էին այդպիսի հրաշալի կրկնօրինակման համար, եւ փոքրիկ Մոցարտը պարգևատրվեց Հռոմի Պապի կողմից։ Փաստ համար 4. Խայսով կոչվող հազվագյուտ և գեղեցիկ երևույթը։ Խայսովը գեղեցիկ և շատ հազվագյուտ երևույթ է, որը տեղի է ունենում, երբ ծովում հայտնվում են ալիքների երկու համակարգեր, որոնք շարժվում են ճիշտ ուղղությամբ և ստացվում են խաչի պատկեր, որոշ ալիքների պատճառ են դառնում քամին, իսկ մյուսները բնական պայմաններից են առաջանում։ Ի վերջո, այն կարծես ջրի ամբողջ մակերեսի վրա մի ցանց է, սակայն նման ալիքների մեջ նավը հեշտությամբ կարող է մոլորվել և մարդը կարող է խեղդվել, չկարողանալով հասնել ափին։ Փաստ համար 5. 2014 թվականին անետացել է Թութխանհամոնի ոսկե դիմակի մորուքը։ Թութխանհամոն Փարավոնի դիմանկարը Եգիպտոսի խորհրդանիշն է և մարդկային քաղաքակրթության 10 նմուշներից մեկը։ Ոսկե արձանը ենթարկվել է մի շարք արհավիքների, սակայն մնացել է կանգուն մինչև 2014 թվական։ Մաքրության ժամանակ աշխատակիցները պոկեցին ոսկե մորուքը և այդ փաստը թաքցնելու համար ուղղակի սոսնձեցին այն, ինչը պատճառ դարձավ ավելի մեծ վնասների։ Կապեությունը հայտնաբերվել է միայն 2016 թվականին, որը ցնցել է պատմաբաններին։ Փաստ համար 6. Օրխիդների որոշ տեսակներ կոչվում են դևի բույսեր։ Սատանի օրխիդը վերջերս հայտնաբերվել է Կոլումբիայի անտառներում։ Այս տեսակը առանձնանում է նրանով, որ ծաղկի մի մասում երևում է եղջերու կարմիր աչքերով, ստանալով դևի տեսք։ Ցավոք, խանութներում նման ծաղիկ գնելը դեռևս հնարավոր չէ, եւ այն աճում է հատուկ պայմաններում եւ նշված է կարմիր գրքում։ Փաստ համար 7. Գոյություն ունի անգույն ծիածան, որը հայտնվում է որոշակի հանգամանքներում։ Մոխրագույն ծիածանը շատ հազվագյուտ երևույթ է, որը հայտնվում է մառախուղի ժամանակ։ Այն կարելի է տեսնել միայն այն ժամանակ, երբ մթնոլորտում առկան շատ փոքր կաթիլներ, մինչև 0.05 մմ շառավղով։ Հետաքրքիր է, որ գիշերն էլ կարող է հայտնվել, երբ երկնքում լուսավորություն կա։ Այն կոչվում է լուսնային ծիածան։ Փաստ համար 8. GPS-ը ազատ է ողջ աշխարհի համար, բայց օրական նա ծախսում է $2 միլիոն։ Գլոբալ տեղակայման համակարգը գործում է ամբողջ աշխարհում 24 արբանյակների հետ։ ԱՄՆ-ի կառավարությունը տարեկան $750 միլիոն է ծախսում, այսինքն օրական $2 միլիոն արբանյակի սպասարկման և համակարգը պահպանելու համար։ Ըստ նրանց, իշխանության համար անձնական շահ չկա, պարզապես նման համակարգը օգնում է խուսափել աղետներից կամ արագորեն վթարի դեպքում փրկվել։ Փաստ համար 9. Եթե դուք Ռուսաստանից եք, ապա կարող եք ապրել տարբեր քաղաքներում առանց որևէ տեղ տեղափոխվելու։ Դուք կարող եք ծնվել Սանկտ Պետերբուրգում, դպրոց գնալ Պետրոգրադում, ամուսնանալ Լենինգրադում և Սանկտ Պետերբուրգում ծերանալ առանց որևէ տեղաշարժի։ Ռուսաստանում որոշ քաղաքներ վերանվանվում են և այնքան հաճախ, որ հնարավոր է շփոթել, թե որտեղ ես։ Փաստ համար 10. Պինգվինի փոսը կարող է փոխել Անտարկտիդայի էկոհամակարգը։ Վերջին 5000 տարիների ընթացքում պինգվինները արտադրել են 8 միլիոն կիլոգրամ հարուստ ընդանյութեր Անտարկտիդայում գտնվող բույսերի համար։ Երբ տեղի ունենա կլիմայի փոփոխությունը, այդ նյութերը կօգնեն բույսերին սառեցված հողը ծածկելու համար և կենդանիներին գոյատևելու համար։ Փաստ համար 11. Ավոկադոն թունավոր է բոլոր կենդանիների համար։ Տարօրինակ է, բայց ավոկադոն թունավոր է գրեթե բոլորի համար, դե իհարկե բացի մարդուց։ Ավոկադոյի տերևներում պարունակում են հատուկ թթուներ, որոնք առաջացնում են սրտի մկանների և հորմոնների նևրոզների տարբեր խանգարումներ։ Գետնի տակ գտնվող ավոկադոյի կորիզը ուտելով կենդանիներին կարող է լուրջ վտանգ սպառնալ։
պաստ համար 12, Իսլանդիան ունի հաստ թխելու սովորություն գետնին։ Իսլանդիան ջրհեղեղների ու հրաբուխների երկիր է, եւ տեղացիները սովորել են, թե ինչպես օգտագործել դրանք տնային տնտեսությունում։ Այսօր օգտագործվում է հրաբխային հաստ պատրաստելու հնագույն բաղադրատոմսերից մեկը։ Խմորի զամբյուղը 24 ժամ թաղվում է գետնի տակ, որից հետո ջերմաստիճանը հասնում է 100 աստիճանի, ինչը թույլ է տալիս խմորին թխվել։ Պաստ համար 13, 2016 թվականին արևմտյան Սիբիրի Յամալ թերակղզու վրա գտնվող ափին հազարավոր հսկա սառույցի գնդակներ հայտնվեցին։ Անտարկտիդայի հետազոտական ինստիտուտը հայտնեց, որ դա շատ հազվագյուտ եւ առեղծվածային երևույթ է, որը կարող է առաջանալ ուժեղ քամիներից։ Գնդակի տրամագիծը կարող էր հասնել մինչեւ 50 սանտիմետրի։ Պաստ համար 14, ամեն 23,000 տարվա ընթացքում Սահարան անապատից վերածվում է խիտ անտառի։ Գիտնականները նշում են, որ ընդամենը 6,000 տարի առաջ Սահարա անապատը ծածկված էր արոտավայրերով, խոտերով եւ ծառերով, սակայն կլիմայի փոփոխությունը արոտավայրից դարձրեց անապատի։ Ուսումնասիրությունների համաձայն նման փոփոխություններ տեղի են ունենում մոտ 23,000 տարվա ընթացքում։ Այսքանով վերջ, կիսվեք ձեր կարծիքներով մեկնաբանությունների բաժնում, ամենից շատը որ փաստը զարմացրեց ձեզ։ Մի մոռացեք բաժանորդագրվել VRM TV-ի ալիքին և սեղմել լայք։ Դուք դիտում եք ինֆոֆակտը, կհանդիպենք։